մեզ բարացի կարդամ, որ դասեմ ինքը ինչ ասում, թե ինչ դա դուս գալիս, որ հիվանդությունները մեղքի հետևանքով, հիվանդությունները մեղքի հետևանքով առաջացան, արդ երբ արժանավոր անձանց աղոտների միջոցով բժշկվում է հիվանդությունը, ասեմ խոսքը օրինակ Հիսուս Քրիստոս ինչպես հիվանդությունները բուժում էր, նրա հետ միասին վերածվում է նաև հիվանդության պատճառ դարձած մեղքերը, այսինքն Քրիստոս, որ կույրի աչքերը բացում էր, նաև ձեռքը դնում էր քեզ ներված ներքո մեղքերը կամ մեղքերից ազատվես, չէ՞, կարծում եմ այդպես էր ասում, այս օրենքը նախ մեր Տերը մեզ սովորեցրեց, հիմա շարունակում է, երբ անդամալույցին ասաց, քո մեղքերը քեզ ներված լինեն, իր խոսքերն են, որը Մարկոս 2:5-ում կարող է գտնել, սկզբում մեղքի պատճառը վերացրեց, ապա բժշկեց նրա մարմինը, դրանով ցույց տալով, որ հիվանդությունը մեղքից էր առաջացել, ինչպես որ նաև մեկ ուրիշ անդամալույցի ասաց, ահա առողջացար, այլևս մի մեղանչիր, որպեսզի ավելի չար բան չպատահի քեզ, տեսար, թե ինչպես հայտնաբեր ցույց տվեց, որ հիվանդությունը մեղքի արդյունք է, քանզի եթե մահը, որ գլուխն է հիվանդության, մեղքով սկիզբ առավ, ապա որքան առավել հիվանդությունը։ Տերեր, հիմա մեր օրվա նախ Սարգիս Շնորհին հրաշք է, վստահաբար Կիլիկյան շրջանում իր մեծագույն վարդապետներից, մանավանդ իր կաթողիկյան թղթի մեկնությունը թղթերի արդեն գլուխ կորցրեց, բայց այսօրվա մեր բան, սրանք կարող է ժողովրդին հասկանալ չլինեն, բայց մի պարզ բան ասեմ, հիմա մեջ բերեմ լամբրոնացուն, որը որ ասում է, որ մեղքը դա հոգուն թուլացնող մի երևույթ է, հոգի, մարդու հոգին թուլացնող, և կապեմ Սարգիս Շնորհալու ասածի հետ, ու բերեմ այսօրվա մեր գիտության, շատ հաճախ ասում են ստրեսը, առիթ է տալիս և ձեր ասած շաքարի, և ձեր ասած նույնիսկ սրտի կաթվածի, և որը միթե մի այլ… Ասում վախը, ծնցումը։ Չէ, չէ, ներս է այդ վատ իրավիճակ, որ մարդիկ ստրեսային վիճակներ են ապրում, ասենք հուսալքություն են ապրում, և այլ, և այլ։ Հույս չունեն, այսինքն։ Եվ ի վերջո, եկեք նաև մի քիչ խորանանք, այս հուսալքությունները, այս ավետան ներողություն, առակած գիրքը ասում է, ոս շատ մտածմունքը ոսկորներին ցավ է պատճառում, այս մեր մտածելը, մեր բիլերը, մեր եւ այլ ամբողջությամբ տարվելը աշխարհիկով, աստծուց հեռանալը Տաթևացու ասած միայն ժամանակավոր բարուն եք հետևում, բերում է նաև մեղք, եւ այդ մեղքը, այդ որ այսօրվա մեր բարերով մեղքը կարող ենք թարգմանել իբրև հուսալքություն, իբրև ստրես, իբրև որովիցե մի այլ բան, անշուշտ իր հետևանքով, եթե սա բժիշկների բարերն են, կարող է առաջացնել մարմնական շատ լուրջ հիվանդություն, և սա են փորձում բերել աստվածաշնչի օրինակով, որ այս ամենը բերեց մարմնական հիվանդության, և այս մարմնական հիվանդությունն էլ ի վերջո ձեզ տառապեսնում է, հոգին արդեն տառապում էր, հիմա էլ մարմինը սկսեց, ուրեմն ասում է, եթե մաքրվեք հոգեպես, մարմնի մաքրությունն էլ կլինի, մարմնի առողջությունն էլ կլինի, սա է ամբողջը, և այսօր գիտությունը սա փաստել է։ Այ հետաքրքիր է, որ իմ ձեռքիս կա այստեղ Գրիգոր Նարեկացին, գիտեք, մեր 10-րդ դարի նշանավոր աղոթասասն է, Սուրբ Գրիգոր Նարեկացին, օրինակ իմ պարագային, ես որպեսզի թեթևանամ ժողովրդի ամբողջ դարդերից, ամեն ընտանիք մտնում եմ, ամեն տեղ մտնում եմ, մարդիկ մի ասում են, Տերեր, լավ չի վիճակներս, և այլն, Տերեր, ընտանիք ես մտնում, հազար մի բան կա, այդ բոլորը ես քաղում եմ, վերջում իրիկունը քնելուց առաջ մեր Գրիգոր Նարեկացուն մի գլուխ եմ կարդում, կարևոր չի, գլուխը երկար է, կարճ է, միսակ լիցքավորվում եմ, թեթևանում եմ, հետո իմ աղոթք ստանում եմ, բոլոր այդ բոլոր դարդերը, ինչպես որ ունեմ, տալիս եմ Աստծուն, ասում եմ, Տեր Աստված, դու զբաղվի այդ գործով, ինձ թող ես իմ հոգևոր առաքելությամբ զբաղվեմ։ Յուրաքանչյուր մարդ, եթե մի աղոթագիրք, առավել ևս Սուրբ Գրիգոր Նարեկացին, ես չեմ ուզում անպայման, բայց Սուրբ Գրիգոր Նարեկացին 10-րդ դարի նշանավոր աղոթասած Նարեկ ունի, որ Նարեկը բուժող է, մարդիկ իրենց գլխի տակ էին դնում, բուժվում էին, այդ հավատքով, հավատքն է, որ իրենց բուժում է, որ այս աղոթագիրքը իրենց պիտի բուժի, ուրեմն այդ հավատքով մոտեցեք, սիրելի ժողովուրդ, վերցրեք, մի գլուխ կարդացեք, ամեն գիշեր, էլ բիլերը կմոռանաք, էլ մտահոգություններ կգնա, էլ առավոտը կզարթնեք թեթևացած, գիշերը հանգիստ կքնեք, չեք ասի անքուն եմ, քունս չի տանում, ես խորը քնում եմ, որտեվ ես Նարեկացին եմ կարդում, ամեն գիշեր, և օր չկա, ինչքան էլ հոգնած լինեմ, իմ Նարեկացին ինձ թեթևացնում է, իմ փորձառությունը ձեզի օրինակ թող լինի, ես ասում եմ ամենայն ազնվությամբ, որ Նարեկացին, Սուրբ Գրիգոր Նարեկացին, որ Սուրբի կոչում է շնորհել հայ եկեղեցին, և շատ ճիշտ է արել, այս Նարեկ աղոթակ, հասկանաք, չհասկանաք, արևելահայերեն էլ կա, գիրքը վերցրեք, արևելահայերենով, հրաշալի ձևով կարող եք, երբեմն բարձություններ կա, բայց մի նայեք, դուք ձեր կարդալը կարդացեք, ուրեմն այս աղոթագիրքը կարդալով, դուք ձերս կմնաք ստրեսից էլ, որևէ հուսալքությունից էլ։ Երանի թե
հասկարթան ու հասկան չնա շատ բարդ են արեք հասկանալ ու մշտապես պետք է արդաս հասկանալ այդ աուտի զորությունն է իրենց որ պետք է հետևասնի բայց ուր մնաց եթե հասկանան եւ նարեկը ձեռ մեկնելով իրենք էլ նարեկին ձեռ մեկնեն այսինքն աուտքը բռնեն այո մի քանի բան քանի որ մենք 5 տական է շատ խոսեցինք կարծեմ մենք դեռ 7 րոպե ունենք խոսելու նաեւ նոր կտականի մասին խոսենք որովհետեւ երբ որ մենք գալիս ենք նոր կտականի տեսնում ենք որ Քրիստոս մեղք գաղափարը գրեթե բացառություն է սա տենց բան չկա Եկավ ի տարբերություն մովսեսական օրենքի փարիսեցիների ոչ թե քննադատելու, այլ եկավ ներելու ու բուժելու։ Եվ դրա համար հենց առաքյալի բառերն եմ ուզում կարդալ, որ ասում են այն պատճառով հայտնվեց, բառացի, որպեսի վերացնի մեղքեր առաջի Հովանես 3:5, բայց շարունակում, բայց նրա մեջ մեղք չկա։ Այսինքն Քրիստոս միակն է, որ մեղք չունի, երբեք չի եղել ու չէ լինի, եւ այսպեսի բան բացառություն է ընդհանրապես մարդկային պատմության մեջ ու չէ լինելու։ Բայց նրա հիմնական գալու նպատակը հենց առաքյալի բառի բառերը առաջ Հովանես 3:5 եկա որպիսի մեղքերը վերացնի։ Եթե դուք պատկերացրեք թե Քրիստոսի գալուստը իսկապես ինչ դրա համար նաև փրկիչ ենք ասում, փրկեց մեղքերից։ Հա իր արյունով փրկության արժանացրեց մեղավոր մարդուն, այսինքն աթամական մեղքը վերացրեց առաջի մեղքը մարդու վրայից։ Ուրեմն հետաքրքիր ամենակարևոր բանը սա է, որ Եկավ ու նայեք դեր, ասենք Քրիստոսի բառը հիշենք։ Քո մեղքերը քեզ ներված են։ Օրինակ Անթամալույսի պարագայում, երբ որ արդեն երիտասարդը չէր կարում քայլեր տունելիքներ իրեն կարստաղը բացեցին եւ ասացեց վերջում ասեց քո մեղքերը քեզ ներված են։ Փարիսեցիները հանկարծ զարմացան եւ վրդովեցին, որ ինչպես կարող ես դու մեղքեր ներել, չէ՞ որ մեղքերը ներում է միայն Աստված։ Եվ այստեղ Քրիստոս տակ բացատրեց ու ապացուցեց, որ ինքը ունի այդ իշխանությունը, ասենք ինքն Աստված է, որովհետեւ մեղքեր են ներում։ Եվ այստեղ նաև քրիստոսաբանական ուրիշ հարց է, որ չեմ ուզում խորանալ սրա մեջ, բայց միտքս ինչ է։ Եկավ Աստված, մարդացած Աստված, մարդեղացած Աստված, որպեսզի մեզ բժշկի, բուժի, որովհետև որովից է մեկը, որովհետև 5 տակարանյան ոչխարի արյունով չէ իր բժշկվելու հոգեպես։ Եվ այստեղ նաև տեսեք մեղքի գաղափարը բուժելով հանդերձ չափից ավելի զարգացրեց այն առումը, որ մենք շատ ավելի զգուշ պիտի լինենք։ Օրինակ Մատթեոսի 5-րդ գլխի երանգներից հետո շահանակում է, չէ՞, Քրիստոս։ Լսել եք, թե ինչ ասվեց՝ մի շնանար, տասնաբանյայի մեջ, որ այսօր դուք ասացիք, իսկ ես ձեզ ասում եմ, ամեն վարդ, որ կնոջը նայում է նրան ցանկանալու համար, արդեն շնացավ նրա հետ իր սրտում։ Քրիստոս մեկ կողմից վերեց, որ մեղքերը մաքրի, մյուս կողմից շատ ավելի բարձր չափանիշ դրեց։ Ոչ թե արդեն մարմնական շնությունն է շնություն, այլ նաև սրտի շնությունն է շնություն, որովհետև Եվ հենց այստեղ ամբողջությամբ ներքինի մեջ է կախված մարդու մեղքը։ Ուրեմն, եթե քրիստոնյա ենք, շատ ավելի մեծ պարտականություն ունենք լինելու մաքուր, եւ դրա համար պիտի առաքյալ ասեր քրիստոնյաներին սրբեր, եւ դրա համար նաեւ պիտի ասեր, պիտի դառնան Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Այսինքն, եւ սա է բանը, որ եթե մարդ կարող է մեղանչել, կարող է, բայց մենք միշտ դի փորձենք հասնել Քրիստոսի նման դառնալ, այսինքն այլևս չմեղանչել։ Սա ահռելի ծանր բան է։ Այո։ Եվ միգուցե միգուցե մեզ թվա մենք չենք հասել, բայց Աստված է անշուշտ քնողը։ Համենայն դեպս մենք պատկերացրեք մի մարդ, որ իր կյանքի նպատակ ունի, ասենք եթե ծանր բարձրացնող է, ծանրամարդ է, ասենք նպատակ ունի 500 կիլո բարձրացնելու, որ գրեթե անհնարին բան է, բայց Քրիստոս հնարավոր ասաց։ Այդ ձգտում է բարձրացնելու։ Պետք է անես։ Այսինքն, ուրեմն շատ դժվար բեռ է մերուսին մեղքերից մաքրվել, բայց մեղքերից մաքրվելով մենք մեզ թեթևացնում ենք հոգեպես։ Եվ սա է ճանապարհը, ուրեմն գնանք։ Գնանք այդ ճանապարհը։ Հիմա հայկին, որ ասում ենք մեղքեր, օրինակ մարդիկ կարող են հարցնել, ի՞նչ մեղքեր կան, օրինակ ո՞րն եք դուք համարում մեղքեր։ Մի քանի հատ ես թվեմ այդ մեղքերը, որը ստանում են մարդիկ, ասենք, թե ասենք կյանքի ընթացքին Որոնք են մեղքերը, ի՞նչ է նշանակում մեղքերը, ուրիշին ծուր աչքով նայելը, չգիտեմ, ի՞նչ անելը, գոնե ասենք մի քանի հատ թվենք, որ ստանան ու կարողանան իմանալ, թե մեղքերը ինչ, օրինակ նենգությունը, ատելությունը, խորամանկությունը, վիճաբանությունը, սատախոսությունը, սուտ երդումը, շողոգործությունը, ծաղրը, դժգոհությունը, բամբասանքը, հայուելը, գողությունը, սպանությունը, պորնոգությունը, արվամոլությունը, անեծքը, շատ եմ թվում ես, որ ավելի շատ, հարբեցողությունը, անիրավությունը, անզգամությունը, նոր քիչ առաջ ասած ծուր հայացքով նայելը եւ այլն։ Շատ այսպես հարավոր մեղքեր կան, որ մեր եկեղեցին հստակ, երբ որ կիրակի օրերը խոստովանության բաժինն է լինում, մենք այդ բոլորը կարծում ենք։ Բայց հետաքրքիր է այդ, գիտես ինչ է։
Այս բոլոր հարյուրավոր մեղքերից մեր նախնիները 7 հատ մահացու մեղք են առանձնացրել։ 7-ը մահացու մեղք, որոնք մահացու են, այսինքն եթե յուրաքանչյուր ընտանիքում այդ մեկ հոգին այդ մեղքը ունի, այդ մոլությունը, այդ ընտանիքը շատ պատ վիճակի մեջ կա, այդ անձնավորությունը, օրինակ 7-ը մահացու մեղք, հպարտություն, նախանձ, բարգություն, ծուլություն, ագահություն, շատ ագերություն և ցանկասիրություն, իրենց մասերով, այսինքն ամեն մեկը դեռևս իր մասերը ունի, այսինքն հպարտությունը, ծոլությունը, այս 7 մահացու մեղքերը ընդրված են մեր նախնիների կողմից, ես եւ դու չենք դրել, բոլոր մեղքերը գուցե եւ ասենք բոլոր մեղքերը ներելի են, միայն մեկ մեղք ներելի չի, որ ասում են Սուրբ Հոգու դեմ հայհոյանքը ներելի չի։ Դրեր, հետաքրքիր է, որ այսքանը մենք փորձեցինք ներածական բաժին իբրև մեղք ներկայացնել, ցույց տալով 5 կտականից գալով մինչև նոր կտական ու ցույց տալով, թե նոր կտականը ինչ տեղ բերեց, որ է Քրիստոս ինքը և Քրիստոսից հետո արդեն Քրիստոսի եկեղեցին, որ իր ճշմարիտ մարմինն է, և բացի դրանով նաև ցույց տանք, որ մեղքերը, եթե հնում մարդիկ կարծում են, ասենք, չարաչկով նայելը մեղք չի, և օրենքի մեջ սա մեղք չէր համարվում, օրինակ, հիմա այսօր քրիստոնյայի համար դա էլ մեղք է, կամ կրքոտ աչկերով նայելը ուրիշի կնոջ է, օրինակի համար եմ ասում։ Բայց նաև հիմա, քանի որ գործնականի պետք է անցնենք, այո, պետք է ասենք, թե որոնք են մեղքերը, մենք որոշել ենք 7 մահացու մեղքի խոսել, և երևի մյուս թեմայից արդեն ամեն մեկի մասին առանձին խոսենք, առանձին նյութով աններելի մեղքի մասին, որովհետև Սուրբ Հոգու դեմ հայհոյանքը շատերը շատ տարբեր ձև կարող են հասկանալ, շատ կարևոր է սա, որ մենք ճիշտ հասկանանք ու լավ հասկանանք, երբ որ մահացու մեղքերը ասեցիք ամեն պատարակի ընթացքում ենք, ասում ենք միջև հաղորդվելը կամ ասենք անախոստով անվում է և այլն, ես հուսով եմ, որ մենք գիտակցում ենք ինչ ենք ասում, Տեր այս, երբ որ ասում ենք հպարտություն, նախանձ, բարգություն, ծուլություն, ագահություն եւ այլ եւ այլ, եթե մենք չենք հասկանում եւ անիմաստ բարբաջում ենք այս բառը կամ արտասանում ենք, սրանք եթե դու սրտանց չես հասկանում, չես գիտակցում եւ նաեւ շարունակում ես այդ մեղքը, սրանք հայ միայն եթե գիտակցում ես, պետք է քո գործով էլ անշուշտ միայն գիտակցելը քիչ է, այո, եթե գիտակցես, արդեն քո կամքդ կսկսի աշխատել, որտեպ գիտակցությամբ ես արդեն քո կամքը զորացնում, հավատքով, աղոտքով, եւ այդ երբ որ կսկսես գիտակցել, պիտի գործադրես, որպեսզի մարդիկ էլ տեսնեն, որ դու այդ գիտակցությունդ գործի ես վերածում։ Այո, մեր ժամանակը մի քիչ քիչ է դժբախտաբար, բայց մենք այդ ընթացքում նաեւ 7-ը մահացու մեղքերի մասին երբ որ խոսենք, ավելի ով կանդրադառնանք, թե ինչպես կմոդենան, ասենք, խոստովանության այդ պահին, ինչ ձևով պիտի մոդենան, ինչու պիտի մոդենան, նպատակը ինչ է, պիտի անեն կամ չպիտի անեն եւ այլն։ Հիմա ես կուզեի ճիշտ քիչ առաջ, որ ասացի Սուրբ Գրիգոր Նարեկացու, Նարեկ Աղոթամատյանից եմ ես ամեն օր կարծում եւ լիցքավորվում թեթեվանում, կուզեի մեղայի մասին, քանի մեղքերի մասին է, թե Նարեկացին ինքը ինչպես է այդ մեղայի բաժինը ինքը ասել ժամանակին 10-րդ դարում է, ասի պատկերացնում եմ։ Եվ այսպես մի պատարեկ է, ամոշկի։ Մի պատարեկ, հաշուշ, ուրեմն Նարեկի 27-րդ գլխից է սա։ Ես մի քանի մի փոքրիկ հատված կարդամ, որ հետաքրքրի։ Հանուն Հոր եւ Որդու եւ Օգնի Սրբու ամեն։ Մեղա ես մեծիդ բարերարության, անարգս մեղա։ Մեղա ծակումին ճարագայթներիդ, խաբարս մեղա։ Մեղա շնորհիդ երախտիկներին, արթարև մեղա։ Մեղա երկնային գթարած սիրուդ, հայտնաբես մեղա։ Մեղա արարչիդ անայությունից, հավատյավ մեղա։ Մեղա գերագույն գոքիդ գրգալիր, անսահման մեղա։ Մեղա աննված լույսիդ վայելման, նենգողս մեղա։ Մեղա քո անճար կյանքի ճաշակման, բազմիցս մեղա։ Մեղա քո անհաս շնորհատրման, հանաբազ մեղա։ Մեղա խնգելի մարմնիդ Աստծո, մահու չափ մեղա։ Մեղա պաշտելի արյան արարչիդ, իսկապես մեղա։ Աժմ եմ միշտ եւ հավիտյանս, հավիտենից, ամեն։